Քրեմուկարտլիս գուբերնատորի պատա Խիզանեշվիլի Սամուկալոկո գանմիտարեպիս ագենտոս արումատ գելեպ շեղթտա արասամթարովը որգանիզացիա Սիդան պրոյկտի Սազուգադովիս ծոտնից գածլիերը բասադա Սազուգադովրիվ Քյուն մաղզելեպց արասամթարովու սեկտորդան մուշավոված իմ աղմջտարով չոն պակտոբրիվատ իս պրոյեկտը բիրոմելից գանսախործել է բելի արեգիոնշի, դա գեգմ է բիրոմելից միղեբուլի է ուկո է, որիատաս հիսկակ է թեպացուկ է դավից հետ։ Ալա մունիցիպալ տեջիր ամդենի մետ իտսոպել շիմա չորիս կեմ մոգարչից չատարդեպա շեխոդրեպի մոգալակ էպտան, չատարդեպա շեխոդրեպի բիզնեջ գուպեպտան, առասամթարով որգանիզացի